Բարև բոլորին, այսօր մարտի 11-ն է և լուսնային երկրորդ օրը, որը սկսվում է առավոտյան 08:24 րոպեից մինչև մարտի 12-ը ժամը 08:31 րոպե։ Օրվա կարգախոսը դա գործելու ժամանակն է։ Օրվա գույները նարնջագույն և մանուշակագույնն է։ Իսկ օրվա քարերը դա ագատը, ժադեիտը և նաև քաղկեդոնին։ Օրվա խորհուրդը առատության եղջյուրն է։ Առասպելության մեջ ասվում է, որ եղջյուրն ուներ կախարդական հատկություն։ Նա առատ խմիչք ու ուտելիք է տալիս նրան, ով տիրում էր եղջյուրին, քանի որ եղջյուրը հարստության աղբյուր է։ Օրվա ընթացքում կարող եք ստանալ շատ կարևոր և արժեքավոր տեղեկություններ։ Ուշադիր եղեք այն տեղեկության նկատմամբ, որը կստանաք այսօրը, նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դա ձեզ օգտակար չի լինի, որոշ ժամանակ անց ամեն ինչ կարող է փոխվել, և դուք կգնահատեք այսօրը ստացված տեղեկությունը։ Այսօր ցանկություն կունենաք գնել ամեն ինչ, բայց դրանք ավելի շատ ավելորդ իրեր կլինեն։ Եթե չեք ցանկանում գումար կորցնել, ապա գնումների մի գնացեք։ Փորձեք չտրվել դրան, և հակառակը, եթե ձեզ հաջողվի ինչ-որ մեկին ինչ-որ բան տալ, տիեզերքը կվերադարձնի այն ամբողջությամբ։ Եթե հանկարծ այսօրը ինչ-որ բան կորցնեք, ապա հեշտությամբ բաժանվեք դրանից։ Փորձեք չկիսվել ձեր պլաններով, հակառակ դեպքում դրանք կարող են չիրականանալ։ Փորձել նաև զսպել ձեր զայրույթը։ Շատ լավ օր է տնորենի մոտ գնալու և որևէ բան խնդրելու համար։ Այսօրը շատ բարենպաստ է բոլոր տեսակի բացահայտումների և գիտական հետազոտությունների համար։ Կարող եք նաև ճամփորդել։ Երկրորդ լուսնային օրը կարող եք սկսել ծրագրերի իրագործման գործընթացը, ակտիվ, ինքնավստահ գործողությունների, գիտելիքի, նոր աշխատակիցներ ընդունելու, ֆինանսական գործարքներ ու պայմանագրեր կնքելու ժամանակն է։ Մի խոսքով, կարելի է հաջողությամբ առևտուր անել, վաճառել և գնել։ Կարող եք նկարել և ստեղծագործել։ Գիտնականներն այս ընթացքում կարող են լուծել կարևոր խնդիրներ և շատ բացահայտումներ անել։ Հարկավոր չէ զբաղվել դատավարություններով, և իհարկե մի սկսեք դատական գործընթացներ։ Այսօր կարող է մի փոքր ագահ լինեք, ոչ ոքի ֆինանս չտաք, բայց ինչպես վերևում նշեցի, ում օգնեք, այն ձեզ ետ կվերադարձվի։ Եղեք մեծահոգի և բարեգործություններ արեք։ Առողջություն, այսօրվա լուսին ազդում է ինքնազգացողության, տրամադրության և հոգեկանի վրա։ Խուսափեք տրամադրության փոփոխություններից, մի զայրացեք, խնդիրներ մի ստեղծեք, որոնք կհանգեցնեն վեճերի։ Ձեր էմոցիաները վերահսկողության տակ պահեք։ Եթե դուք կհիվանդանաք լուսնային երկրորդ օրը, ապա չպետք է անհանգստանաք, հիվանդություններն անցնում են արագ, առանց բարդությունների։ Բայց խորուրդ չի տրվում գնալ ատամնաբուժի մոտ, վերանշանակեք այցը ավելի լավ օրվա համար։ Սպորտի համար շատ լավ օր է այսօր։ Ձեր մեջ ուժ գտեք նոր հարաբերություններ զարգացնելու համար։ Ուշադիր նայեք հակառակ սեռին, միգուցե նա ձեր իդեալն է։ Թող լավ մտքերն ու զգացմունքները ապաստան գտնեն ձեր հոգում և սրտում։ Թող սիրո լույսը չմարի ձեր աչքերում, թող ձեր ձեռքերը մնան նուրբ և քնքուշ, իսկ մտքերը պայծառ։ Փնտրեք և կգտնեք անպայման։ Լուսինը ձեզ կօգնի գտնել ձեր հոգու ընկերոջը, եզակի, խորհրդավոր և ցանկալի։ Կազմակերպեք ժամադրություն, առատաձեռն եղեք ձեր զուգընկերոջ նկատմամբ և կպարգևատրվեք ուրախությամբ և սիրով։ Այս լուսնային օրը շատ հարմար է զաքսավորման և ամուսնությունների համար։ Ընտանիքում կտիրի ընկերական և սիրային մթնոլորտ։ Ամուսինները բոլոր հարցերում կհասկանան իրար և ամեն հարցում շատ հեշտ համաձայնության կգաք։ Իսկ նրանց համար, ովքեր նախատեսում են մեծացնել իրենց ընտանիքը, այս օրը շատ բարենպաստ է։ Նախագծված երեխան արագ կզարգանա և կմեծանա ի ուրախություն մայրիկների և հայրիկների։ Եթե որոշել եք հղիանալ երկրորդ լուսնային օրը, ապա պետք է իմանաք, որ այս օրը կատարյալ է բեղմնավորման համար, հատկապես աղջիկ երեխայի համար։ Երկրորդ լուսնային օրը զույգերն ու սիրահարները կարող են գնալ ճամփորդությունների, թեկուս ծովով, թեկուս ցամաքով։ Երկրորդ լուսնային օրը ծնված երեխան հանգիստ, ապահով կմեծանա և մեծ անհանգստություն չի պատճառի ծնողներին։ հազվագյուտ դեպքում կարող են ծնվել թշվառներ։ Այսօր ծնվածի հետ միշտ կարող եք ընդհանուր լեզու գտնել,
Նա ձեզ միշտ սիրով ու հարգանքով կվերաբերվի ու կփորձի անհանգստություն չպատճառել։ Նա շատ կուտի, բայց երբեք չի գիրանա, քանի որ անընդհատ մաքրման փուլում է, նաև չի էլ կշտանա։ Նա կունենա բարեկեցիկ ծերություն և լավ առողջություն։ Այսօրվա երազները սովորաբար մարգարեական են, ակնարկ են ձեր կյանքի ծրագրերի իրականացման համար։ Երազները սովորաբար նաև լինում են դատարկ, բացարձակապես ոչ մի նշանակություն չունեցող, այն մարդկանց համար, ովքեր երբևէ չեն տեսնում մարգարեական երազներ, որովհետև ոչ բոլորին է հասու տեսնել մարգարեական երազներ։ Կարող եք այցելել գեղեցկության սրահ, մարմնի երիտասարդացման պրոցեդուրաներ, սնուցող դեմքի դիմակների և վերականգնող կոսմետիկ պրոցեդուրաներ կատարելու համար։ Իսկ մազերը կտրելու համար բարենպաստ օր չէ։ Կարող է սկսեք վիճել ձեր զուգընկերոջ կամ երեխաների հետ, ինչպես նաև հարազատների հետ։ Ներկելու համար բարենպաստ օր է, ովքեր չեն ցանկանում ներկել, գոնե ներկեք մեկ թել։ Նա ձեզ հաջողություն կբերի ֆինանսական հարցերում։ Դուք կարող եք կատարել ցանկացած տնային գործ այսօր։ Հիանալի է բնակարանում վերանորոգման և ցանկացած շինարարություն սկսելու համար։ Յուղոտ ուտելիք չի կարելի ուտել։ Այսօր լավ օր է և անհատական և կոլեկտիվով աշխատելու համար։ Կարող եք սկսել ցանկացած բիզնես և նախագիծ։ Եթե ցանկանում եք վերապատրաստվել, ապա բարենպաստ օր է, նաև և ուսման և ցանկացած դասընթացների համար։ Գործուղումները արդյունավետ կլինեն և նյութական եկամուտներ կբերեն։ Այսօրը կնքված պայմանագրերը կարող են շահավետ լինել, բայց գործնականում դրանք կնքելը շատ դժվար է, քանի որ երկու կողմն էլ կփորձեն վերմակը քաշել իրենց կողմը, և պայմանագրի ստորագրումը արդյունքում կտեղափոխվի այլ օր։ Այգեգործության համար օրը բարենպաստ է գյուղատնտեսական գրեթե բոլոր տեսակի աշխատանքների համար։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Գործարար հաղորդակցություն, շփումներ, գործարար կապեր և գործընկերության հաստատումներ։ Սովորել, ձեռք բերել նոր հմտություններ, ընդլայնել հորիզոնները և հարստացնել միտքը։ Նախկինում պլանավորված գնումները կատարել և մեծ ծախսեր նույնպես։ Նվերները գնել, ինչ-որ մարդկանց անհատույց օգնել։ Նաև պարտքերի կամ վարկերի մարում, եթե իհարկե կարող եք։ Ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը՝ զայրույթից, գրգռվածությունից, ագրեսիայից և ռոմանտիկ ժամադրություններից։ Եվ օրը երկու շաբթի է, այսօրը լուսնի օրն է, այսօր բավականին շատ կլինի անսպասելի իրադարձություններ։ Ոմանք նաև ավելի բացահայտ կասեն իրենց զգացմունքների մասին, նաև հույզերի մասին։ Այսօրը կցանկանաք ձեր ընտանիքին պաշտպանել, խնամել, բոլորին, ընտանիքի անդամներին, և այնպես անեք, որպեսզի պաշտպանեք նաև խնդիրներից իրենց և արտաքին սպառնալիքներից։ Իսկ բացասական կողմը դա երկուշաբթի օրը սովորաբար մարդիկ լինում են էմոցիոնալ անկայուն վիճակում, նաև կարող է տրամադրությունը ընկնել և բարձրանալ, նաև կարող է առաջացնել խանդի և անհիմն որևիցե կասկածներ և վրդովմունքների զգացում, որն էլ կարող է իր հերթին հանգեցնել կոնֆլիկտների նաև ստրեսի, իհարկե։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։